Անսպասելի իրավիճակները միշտ չէ, որ հաճելի են։ Մտածեք օրինակ բժշկական կամ ավտոմեքենայի անսարքության դեպքում առաջացող ծախսերի մասին։ Նման իրավիճակներում կարող եք հեշտ կողմնորոշվել, եթե նախապես ունենաք կուտակած ֆինանսական անվտանգության բարձիկ կամ պարզապես անվտանգության ֆոնդ։ Դրա առկայությունը օգնում է նվազեցնել ֆինանսական սթրեսը, ինչպես նաև խուսափել անհարկի պարտքեր կուտակելուց։ Սովորաբար խորհուրդ է տրվում կուտակած ունենալ ամսական եկամտի 3-ից 6 հատիկի չափով ֆոնդ։ Սակայն դրա կոնկրետ մեծությունը կախված է մի շարք անհատական հանգամանքներից, ինչպիսիք են աշխատանքի կայունությունը, ընտանիքի մեծությունը կամ ծախսելու սովորությունները։ Հիշեք, որ արտակարգ ֆոնդի մեծությունը չպետք է լինի չափազանց մեծ, որպեսզի չզրկի ներդրումային հնարավորություններից, ինչպես նաև այն չպետք է լինի չափազանց փոքր, որպեսզի անհրաժեշտ իրավիճակներում կարողանա ծածկել առաջացած բոլոր ծախսերը։ Խորհուրդ է տրվում անվտանգության ֆոնդի միջոցները պահել արագ հասանելի հաշիվների վրա, ասենք խնայողական հաշվի։ Սա ձեզ հնարավորություն կտա համեստ տոկոսագումար աշխատել այն դեպքում, երբ դուք ցանկացած պահի հասանելիություն կունենաք ձեր ներդրած գումարին։ Անվտանգության ֆոնդի կուտակումը սկսելու համար անհրաժեշտ չէ ի սկզբանե մեծ միջոցներ հատկացնել։ Ամսական եկամտի թեկուզ 10%-ը ձեզ կօգնի ժամանակի ընթացքում կուտակել բավականին հուսալի ֆոնդ, որը ձեզ կօգնի արտակարգ իրավիճակների դեպքում։